Անлайнի ուղիղ եթերում վերնատունն է ես Նազելի Օհանյանն եմ ողջույն սիրելի ռադիոլսող այսօր խոսելու ենք հնագույն երաժշտության մասին ու թե ինչպես է նրա կապը մեր օրերի արդի ժամանակների հետ իսկ հաղորդման դիտակետում աղարան համույթն է զրուցակիցս համույթի գերարվեստական ղեկավար եւ դիրիժոր Սեդրակ Երկանյանը շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար ես էլ եմ շնորհակալ հրավերի համար Պարոն Երկանյան ինչ են նշանակում հնագույն Հնագույնը ինչ որ ժամանակաշրջանից սկսվում եւ ինչ որ ժամանակ ավարտվում է, ասելի է մի հատ ձևակերպում տանք։ Ըստ իս հնագույնը բառը արդեն ինքն իրեն թարգմանում է ասելու համար որ շատ հին է եւ գույն ունի եւ արժեք ունի եւ եթե դարերի միջով անցել եկել հասել է մեզ, ուրեմն դա իսկապես ազգային արժեք է որը պետք է բահին պապանել ինչու՞ չէ նաև զարգացնել։ ը հնագույն ասելով Երևի թե ցավոք մեզանուն մեր հնագույն մշակույթը պատկերացնում են սկսած քրիստոնեական ժամանակաշրջանից։ Այսինքն երբ Հայաստանը մտնում վեց գրեթեն հույցն է որպես պետական կրոն դավանանք մեկի թ2-ի թե, թե եկեղեցական կառույցի դրդմամբ մեր հնագույնը ցսաց համարվել որպես կազմավորում 301 թվականից բայց բոլորովին ճիշտ չէ որ հնագույն ասելով գոնե յեսիֆ ելի շատ շատերը պատկերացնում են որ մեր հնագույնը սկսվել է այն նախասկզբից երբ ձևավորվել է հայկական լեռնաշխարը որպես պատմության բնորան շատ ավիս կետ նախասկզբից ինչ որ մի պատարիքներ հասել են մեզ գիտեք ինչ դա երաշտագետների տեսաբանների տեսա դաշտի եւ խնդիրը բարձելու հարցն է որ չգիտեմ քանիսը հարկ կհամարեն դրանով զբաղվել ըհը որովհետեւ որ, նշանակում է դա դեմ գնալ այսպես ասած ընդունված ձևաչափերին եթե մենք այժմ որ, որպես նախաքրիստոնեական ունենք գառնի տաճարը Եվ պահում ենք, պահպանում ենք այո տարբեր Դա արումներով։ Ա, Հարցի առաջանում, եթե ունենք կարնի տաճար որպես եզակի նմուշ, ինքը չէր կարող եզակի լինել այդ տարաշրջանում, եւ չէր կարող ամփոփված չներ իր ներքին բովանդակությամբ, այսինքն երկ, յերաժշտություն, տարբեր ծեսեր, տետանոսական <tı> տաղեր Ա, ամեն ինչ ինչիք ակնվաճել ժողովրդականից պիտի ժողովրդականի մեջ պիտի փնտրել, չէ? ցաբուկ, ցաբուկ եւ լավ է որ այդ ժողովթայինը կա, որովհետեւ ժամանակին կոմիտեսը ասում է իր մեր հոգևոր եւ ժողովրդական երիարժիշտները քույր եղբայր են։ Եթե եղբորը կորցրել են, քույրը կա, կամ եթե քրոջը կորցրեն, եղբայրը կա։ Տարբեր ճյուղերի իրենք զավակներ չեն այո նույն արմատից են բոլորովին վերջերս ի ապացույց իմ ասացի ես իմ հայկական խճանկարներ 6-րդ շարք շարքը նվիրեցի եւ կոമ്പോզիցիան սկզբնավորվեց նախաքրիստոնեական խաղիկներից ահա որոնք մեզ հասել էին բանավոր հետո նաեւ գեր անցել էին դարձել էին գրավոր։ Ա, Հարց է։ Օրինակ, ասում ենք հայկական ժողովրդական երկ։ Օրինակ, հայաստանը։ Երբ է ստեղծվել։ Ո՞վ է առաջինը հորինել։ Դա քրիստոնեական շրջան է, թե նախաքրիստոնեական։ Ճիշտ չես կարող տեսնել նախաคրիստոնեական ժամանակներից եկել է հղկվել է քրիստոնեական շրջան եւ ես կարող եմ ընդհարել որ այդպես էլ կա խնդիրը այստեղ կոնկրետ չնար էสิ้นիի վերաբերում այլ առհասարակ ժողովրդային յераրխիանը եւ եթե եթե մեր նախահայրերը առաջին քրիստոնյա մտավորականները հոգեւորականները օկտվել են մեծամասամբ հետանոսական տարածաշրջանի երկերից ծոներից եւ այդ մերդենիերի վրա կառուցել են քրիստոնեական դավանանքին հարիշ կառուցներ դա նշանակում է որ դա ապացուցի է որ մինչեւ 301 թիվը այդ երկերը ինչու՞ չեև նավակները եղել են եւ սիրված եւ ընդունված են եղել ժողովրդի մոտ եւ որբիսի ժողովրդին ավելիով կապ են նուշ ամբրնուների հետ օգտագործել են այդ մեգադիները, երկերը, տաղերը, այլ չգիտեմ, ինչերը, որոնք մեզ կօգտស្រել են մեծ արա շրջանից այո իսկ տան համույթի համար օրինակ ժամանակա շրջանը հնագույն երաշխտության երբ է ավարտվում ինձ թվում է 3 3 ավարտված պիտի լինեն իշ որովհետեւ երբ որ դու քո 3-ը ապրում ես ահա արդեն ինքը ոչ այսօր է ոչ էլ այսինքն 3-ն էլ կարող է հնագույն դառնալ իհարկե ես ոնց կարող եմ ասել որ մի որոշ ժամանակ հետո երեկվա ստեղծված մի որևէ կառույց, ստեղծագործական, երաշտական կառույց չի արժանանա նույնիսկ ը վերաբերմունքի, որը քոչվի հնագույն։ Մենք այսօր հայկական ժողովրդական երկերը, որոնց ֆրկիչը եղել է Կոմիտասը, որ մեծամասամբ իր անունով է պայմանավորված դոմիտասը երկերը փրկում էր ու չի էր փրկում որովհետեւ դրանք կոչվեն հնագույն գուցե գուցե չեմ باحարում որ եղել է նման նայֆ խո մտածում որը շատ ցե կորցնել այն ինչը որ ունենք որովհետեւ վահը առանց դրա մենք չենք կարող ունենալ հնագույն։ շատ լավ։ ը պարոն երկայն դուք ուղիղ 3 տասնամյակ եկավարում եք համույթը եւ այս տարի լրանում է հենց ուղիղ 30 տարին, չե։ Այո, այո։ ը ինձ արգացումներ է ունեցել այս տարիների ընթացքում, ինչ վերելքներ է ունեցել համույթը, ինչ ճկնար ժամերը նաեւ հաղթահարել, թե թե իհարկե հաղթահարել է։ հա։ ը Գիտեք, ես երբ տանձնեցի Տաղարան համույթի գյարվեստական ռեկովարությունը, ամիջապես բախվել եմ գերտեսչական խնդիրների հետ։ Ինչ հաճախ այն ժամանակվա նախարարները կամ ավելի շատ փոխնախարարները բաժնի վարիչները հարցմային, «Ինչ բան է տաղարանը»։ Ես բացատրում եի թե Ինչ բան է tagaranը ելնելով երկաթամքից։ Հետո նույն անձը կարող էր մի վեց ամիս կամ մեկ տարի հետո նորից հարցնել։ Ինչ բան է tagaranը։ Եվ այսպես բավական հաճախ։ Հետո ես հաշկացա, թե ինչու են այս հարցադրումները դնում իմ արժեք։ Որովհետև հետագա ցույց տվեց, որ այդ հարցադրումները իրենք հիմնավորում էին, ուզում էին հիմնավորել նրա համար, որpiece առաջին, եթե է ստացվի աղարան համույթին լիկվիդացիոն այսպես ասած ավելորդ ուտող բերաններից ազատ դիպետացնա հետո երբ որ դեստում էին իմ համերգային գործունեությունը այն արտադրակորցական երանդը դուտաբեկեց վշահել երկացանքի մասշտաբի թարմացումը ոչ միայն հայական երաշխությամ բնակավարից այլ նաև եվրոպականին եվ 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 է իրենք հաշկացան որ փակել նման պայմաններում այնքան էլ ճիշտ չի իսկ այդ փակելու վտանգը հենց 90-ականներից է սկսել երբ որ դուքը ստանձնել եք այդ այո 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 չեմ ի հակցնում ես գիտեք այսպես աշած դա էդ հարցը համարեցի իմ անձնական հարց հհ եջանդի զեկա որպես տղարանի զրահ եւ փորձեցի այն ինչ որ մինչեւ ինձ ստեղծվել է երկու գեարվեստական ղեկավարների շնորհիվ պահել պահպանել որովհետեւ եթե կառույցը ստեղծվել էր մի ժամանակաշրջան աթեիստական դարաշրջան բայց պետությունը ինքը որը աթեիզմի հա ճատագովներ Տահրանին հաճախ ու բարկում էր հոգեվոր երաշխիքան փառատոների եվրոպական այս կամ աներգիր։ ըհը Եթե լայն համերգային գործունեություն ուներ ոչ միայն նախնի սովետմիական խշոր աշխակութային կենտրոններում այլ իշխանուի ազատության, ինքնիշանության, դարիների հոգեվոր ձեռբերումներին Տահրանը կարողանում էր լայնորեն հանդես գալ նաև ոչ միայն Հայաստանում ոչ միայն դեր հնարավոր ռշակութային գեներոներ ու նախին դուք 80-ականների մասին եք խոսում անցյալ դարի ես ես խոսում եմ անցյալ դարի 80-90-ական թվականների հատկապես ուսանական կեսերի ոչ թե կեսը ղաղի ժամանակաշրջանը եւ մինչ անկախության շրջանը մինչ անկախության շրջանը դարանը նո կանոնավոր Հայաստանը դեռ կտնում էր խսում կազմում դուք շարունակում եք իշխամերկային գործունեությունը ունելով ունենալով պետական աջակցություն։ Ինչն իշխանության ժամանակ դախորանի համար նորանոր հնարավորություններ բացվեցին, այսինքն աջակիցների, հովանավորների, բարերարների, <skưIC> որոնց շնորհիվ մի քանի անգամ, անգամինչև հարավային Աֆրիկային Ամերիկայ այո ջամփորդիլ համիշկների հետո այս հաջողությունները երիտե ոմանց սրտով չէր դրա համար երբ որ ես դարձա գերհարիշտական ղեկավար սլակների ուղվեցին ինձ հիմնականում ի՞նչ ներ պատճառը որ այդ վերելքի հարաբերական շարժման վերելքի ժամանակ դառնա հանձներ առել իմ եղբայրը Երванտ Երկանյանը որ գերհարիշտական ղեկավարն դե էր Օ, մորացությունից հանել եւ հանրությանը հետ վերադարձնել այն քի երկեր, որոնք սովետմիության ժամանակ արկելված էին հայնասիրական ռազմահայնասիրական հա <_ savior> ու երբ համերգային ծրագրերում դրանք աչքարու էին նոր իշխանությունների որոշ ներկայացուցիչներ դրանք ուզում էին օգտագործել տենչիկ օրինակի համար տաշնակցական երկեր երկում եթե հիշում եք 90-ականների սկզբներին ինչ որ հակատաշնակցական բանկար շարժում կար Ը, դարձներ, ու զմեին մատի փաթաթան դարձնել ու արիթ որը պիտի նզրկեն տղարանին գողությունից ես այդ ամեն ինչին դիմակայել եմ ավելին Որչպե՞ն <Izra> պահպանել եմ այդ երկերը կատարում։ եց.. Իսկ հետո հիմա ենք դաշնակցական երկեր յուրքում։ Այպես ասած։ Այպես ված դաշնակցական երկերը։ Ինչ ժամանակը գոցե ունի եւ տվյալ ժամանակաշրջանում գոց է այդ տեսակ երկերը արդիական էր, պահանջ կար, ընդհանրապես հարցումներ այդ Այո, ինչ արկելված է <Glug> միշտի հարցերը, չէ՞։ Այո, այդ ժամանակի դիրք արկելված է։ Մանավան Մանավան դա այդ երկերը ստեղծվում են ոչ թե կուսակցական։ Հհհ տերտ մամբ, հա? այլ դա մարդնա ստեղծել, ինչ որ մի անհատ է հայրենաշեր է ստեղծել, որ այդ երկը սիրված լինելով այս կամ այն քուսակցությունը կամ հասարակական կազմակերպությունը սկսում է ողքեավորվել ու յուրացնել համարել որ դա իդեալից երկն է։ Ես համարում եմ որ այդ երկերը մարդն է ստեղծում, հայ մարդը, հայ շնորհալի մարդը շատ լավ, պարոն երկայն, ես ուզում եմ նաև դេះ այդ խոսենք, թե տեսեք, օրինակ խորթային տարիների 80-ականներին այդ շրջանում ազգային երաժշտությունը խորթային այդպես իշխանությունների կողմից սկսեց խրախուսվել։ Հայտնի է, որ այդ շրջանում շատ համույթներ չէ զեվավորվեցին եւ ժողովրդական երգի եւ կամերային եւ այլ տեսակի, այսինքն խրախուսվում է ժողովրդական երգ դա թերևս նաև ինչ որի մաստով հնարավորություններ ինքնությանը վերադառնալու եւ դա մենք իսկապես օկտագործեցինք դուք հիմա քիչ առաջ այդ մասին եք նաև խոսում որ 90-ականներին մենք երկում էին երկեր որոնք արխելված են եղել ժամանակին հետո ինչ եղավ այսինքն երբ որ մենք մեր ինքնությունը վերаգտանք արդեն 90-ականներին այդ անկախության շրջանում մենք պիտի արդեն այդ փուլը ավարտված համարենք եւ նոր փուլ նոր քայլ պիտի անենք դեպի նոր փուլ ի՞նչ տեղի ունեցավ համույթի կյանքում արդյոք դուք վերանայեցի քերքացանքը ի՞նչ փոխվեց համույթի կյանքում տեսեք հայ ազգիական երկերը որ ժամանակին մեծ պահանջարկ ուներ ու երկվում էր Ոչ մի անտարանիկ կողմից, ալև ինչպես արդեն նշեցիք, տարբեր ստեղծված նվագարանների, նվագախմբերի, երճախմբերի կողմից, դա բնական, այսպես ասած, մի ընթացք էր, որըտեղ ժողովտը կարոտ էր իր հայրերի ստերծած ու արկելված երկերին։ Այն ինչ վերաբերում է այդ երկերը նոր ժամանակաշրջանի քելադրանքներին, պահանջներին հարմարեցնելու կամ հրաժարվելու խնդրին ասեմ ձեզ որ երբեքան թահարանը երկելով նման երկեր, հայնասիրական երկել չի անտեսել իր հիմնական կանոնադրական առաքելությունից ելնելով խնդրին, այսինքն ժողթական երգ, հոգևոր երգ եվրոպական մշակույթ։ րանք mashtapes ուղեկից են եղել մեր երկացանքում։ Մեր հայրենիներին mashtapes հնչել են տարբեր ծրագրեր։ Դա պատավորություն չստացի, որ մենք դարցանք ընդհանեն մի այդ հայնասիրական երկ քարոզող Խմբակ։ Շատ լավ։ Իսկ գիտեմ որ միջնադարյան երաժշտություն եල է ներկայացում։ Արդյոք դուք փորձում եք համադրել հայ միջնադարյան երաժշտությունը հենց թեկուս Եվրոպայում եվրոպական միջնադարյան մշակույթի հետ։ Շատ կարևոր է թե այդ ժամանակաշրջանում ինչ է տեղի ունեցել, օրինակ Հայաստանի միջավայրում եւ օրինակ նույն Եվրոպայում։ ը Ես just փորձեմ հասկանալ ձեր հարցumi շեշտադրումը։ Ումենք առ այսօր, քանի որ ձեր ընդհանրապես ստեղծագործական ընդածքը կապված է ժամանակի հետ, մի քիչ ես ինքս նույնպես ուզում եմ փորձել ժամանակի հետ կապել, օրինակ անդրադարձ անենք մի միջնադարին։ Միջնադար ասելով եկեք հստակեցնենք մենք նկատի ունենք ընդհանր մոգևոր երաշխիության թե հելի ժողովրդական երաշխիության եթե հոգևորին է մենք ունենք ծրագրեր եր որը եթե ոչ շատ հաճախ ապա անպայման տարվա մեջ մեկ կամ երկու անգամ անդրադառնում ենք ամբողջական ծրագրով ինչ վերաբերում է ժողովրդական երաշխիությանը ապա դրանք առավել մեծտեղ են զբաղվում եմ երկացանքում ի՞նչ վերաբերում է արդեն եվրոպական յераշտությանը սանունպես ի՞նչ որոշակի տեղ ունի իմ երկացանքուն որովհետև այս կամ այն ճափով այս կամ այն հնարավորություններից ելնելով մենք աշխատում ենք թե միջնադարյան եվրոպական յераշտություն մատուցել թե барок շրջանի յераշտություն մատուցել ինչու՞ չէ նաև դասական հերաշտությանը անդրադառնալ եւ երբեմն առանձին ճարագրերով հանդես գալ նաեւ այս կամ այն հեղինակային ճարագրով օրինակ մոցարտ օրինակ mm -hmm. ռուսինի հա օրինակ բետհովեն э սրանց կողքին սրանց կողքին ես միջերկացանքը լրացրել եմ դերինոսական թվակաների ճինական հերաշտությամբ համարելով որ նույնքան հնագույն այդ մշակույթի դեր երկիր է ինչու պիտի մենք միայն մեր հայացքը բևերենք եվրոպային ըհը եւ Եվ մենք այդպիսի ճարագրեր ենք ունեցել քինական երաշտության երեք օներ եւ այդ երաշտության երաշտական գաղափարներ իրականացնելու համար մեզ ժողանդակել է ժամանակին Հայաստանի հարավեծությունը մինչնաստանի դեսպանատունը եւ անկամ երբեք չէ քաղող այլ երկրների օրինակ հնագույն երաժշտությանը նույնպես անդրադառնալ։ Անդրադարձել են ֆրանսիականին, անդրադարձել են գերմանականին։ Եվ ես շատ լավ հիշում եմ, որ երբ որ գերմանական միջնադարյան երաժշտությունը ինքնն նվագում դեսպանը, որը ներկա էր եղել այդ համերգին, խոստովանել էր, որ մենք այս հերինակներին անգամ Գերմանիայում չգիտենք։ Մհմ։ Ի դու գործ ես քպել եւ ներկայացնում։ Եվ դու որտեղից ես եկել։ Տարբեր ժողովածուներից։ Այո։ Տարբեր, ուրեմն, նոթային գրականությունից, որը եղել է ժամանակին մեր Ձերքի տակ։ Այդպես ֆրանսականին ենք անդրադարձել։ Անդրադարձել են ամերիկյան նեգրոսպիրիչուալներին։ Ունեն ունե ունե ցել ենք տարբեր ճոգրեր։ Եվ դա շարունակվում է Կարծեմ ջազային մոտիվներով չէ՞։ Այո, այո։ Այո, այո։ Իսկ ընդհանրապես ձեր mfrac մեկնաբանությունը շատ է տարբերվում այլ խմբերի մեկնաբանություններից։ Դե՞ս էկ դուք օրինակ երկացան կա ձեր շատ մեծ է, ընդգրկուն է եւ ասենք ժողովրդական, հայրենասիրական, ազգագրական երկերից ոչ էվ ջազ եւ չինական երաժշտություն ասենք։ Ինչփայաբերվում է մեկնաբանությունների։ Բնականաբար տարբերվում է տա ոչ մի անգամ յիշեմ նկատում, այլ եւ հանդիսատեսնի նկատում, որ մեր մոտեցումները տարբեր են եւ այդպես էլ պետք, պետք է լիներ, որովհետեւ այստեղ երաշտական մեկնությունների դերը, այսպես ասած, ունի իր ըմբռնումները երաշտական հակումները մեկնաբանության այսպես ասած դիկտատը դիտի որ տարբերվի բնականաբար եւ չի կարող չտարբերվի որովհետեւ դրանք ես Ա, են, որ ունեմ առանձնան առանձնան հատկությունները մեկ ուրիշը որ կատարում է այդ ստեղծագործությունները թե՛ մտածողությամբ թե՛ գործիքավորմամբ թե՛ կազմով երաշտական այլ է բնականաբար տարբեր են լինում Լինիտա Պարսերկ շարական թե Վիվալդի կոնցերտ։ Մհմ։ Թե լինի ջազային ի՞նչոր մեկ։ Լավ, իսկ ի՞նչն է հնագույն երաժշտության հմայքը։ Օրինակ, ձեզ անձամբ ի՞նչն է գրավում է տեղ, որ դուք տեսե 30 տարի դուք այդ ամեն ինչի մեջ եք եւ ասում եք, որ զրա հեք դա նույնիսկ ամեն գնով պաշտպանել եք չէ եւ համույթը եւ ձեր նախասիրությունը ես գուզեի հենց անձամբ նայ ձեր նախընտրության մասին խոսեինք դետեշեք դուք ցեիք պատկերացնեք առանց նարեկացու հավուն հավունի հհ կամ հալիկ հա դարի դուք ցեիք պատկերացնեք առանց մոսես խորնացու ցագումն հրաշալի կամ պատարարկը սկսվում է տարունեցում խորդ խորունով պատկերացնեք այդ քիչի բան ախ չէ դրանք ինքսի գանձեր են երաշտական ինքսի ներսում հոգեկան հոգևոր դիեզերական բարձր լիցքեր ունեն որ չեք կարող դրանց վրայից քայլելով գնալ ուրիշ հարահետներով սրանք ձևավորում են մարդուն որպես ազգային ներկայացուցիչ Գերմանացին կարող է պատկերացնել իրեն Արանդ Բախի, առանց Բեթովենի։ Բայց Բախը համամարտկայինն է։ Մեր երաժշտությունը նույնքան համամարտկայինն է։ Եթե դիտեชค, երբ որ մենք կամ այլ կոլեկտիվներ, երբ որ տարբեր բեմերում համաշխարային կոմիտասին հնչեցնում, հնչ, ի՞նչ են ասում այդ մարտիկ։ Աբշահար են, չե։ Այսինքն որըսի մեր շարականը նույնքան համամարտկային հնչողություն ունենա։ Պետք է երկիրը համաշխարային նշանակություն ձեր բերի։ Գերմանիան կայսրություն է։ Եվ դրա շնորհիվ Ֆրանսիան, հա, կայսրություն է եղել, Անգլիան կայսրություն է եղել։ Նույնեւ Իտալիան ու նրան Իսպանիան, դրանք ունեն իր ժառանգությունը շատ ավելի լայն ընդգրկուն սահմաններ ունի։ Մենք, որ պետականությունը կորցրել, ոչ թե այսօր լիար ներսում գծվտող, հա, այսպես ասած, Հանրությունենք արդյոք է ամեն ինչը նպաստելա որ մեր շարականը համաշխարհային հնչողություն ունենա։ Դեր չհասած, որ սա առանձին թեմա իհարկե, որ մեր շարականներից, մեր նվագներից ժամանակին միջնադարում օգտվել ա նույն Եվրոպան։ ըհը Երբ որ միջերկրական ծովը ղեղել է շատ լավ հնարավորություն Եվրոպական երկրներից դեպի Կիլիկիա արևտրային նպատակներով, հա, գնալ, գալ, շփվել, արնել, ծախել, այս ընթացքում նաև առել ծախել են մեր մշակույթը։ Ջութը, ջութակը, որ ստեղծվել է ըստ անհիտջիջյանի, հա, Հայաստանում այդ ջութը անցել է Եվրոպա, դարձել է ջութակ։ Ավելինը փա գեղացել է։ Շատ շարականներ Գիլիկիայից տեղափոխվել գնացեր դարձել են Գրիգորյան խորալներ։ Եվ 1000-ը էսպիսի բաներ կա։ Այո։ Լեոնարդո الداվինչին, որ եկել է Հայաստան, նախագծել է շատ, հա, ծառագրերում։ Ահա։ Արդեն ամբողջ աշխարհը գիտի տեսսպեսի դե աշխատանքներ է տարել, հա, այդ գծագրերը տարել է հետո Իտալիա եւ օգտագործել իտալական ճարտարապետության մեջ։ Այս բաները լուրեն մնում, շատ անգամ թաքցվում են, շատ անգամ կոծկվում են։ և, Ինչի համար։ Այս ամբող, ամբողջ հարցադրման մի այդ կողմն էլ սա է, որ և, օգտվել են քեզանից։ Ոಕ್ತվելին նայ որ դու պետականություն ճունես։ Ո՞ տալեն։ Շատ լավ, ը մեր հաղորդումը արդեն ավարտվում է, պարոն Երկանյան, շատ կարևոր է նաև խոսենք թե նորագույնի հետ ինչպիսի կապեր ունի այդ հնագույնը մեր ժամանակների հետ ու փորձենք ամփոփել նաև զրույցը, ստայդում նաև դուք ա, ասացեք նաև արդյոք վերանայում եք այս ժամանակներում ձեր երկացանքը։ Երկաթանկը միշտ համալրվում է նորանոր արտագործություններով, գլինեն դրանք հեղինակային Վիվալդի, Բախ։ Գլինեն դրանք իմ մշակումները հայկական այս կամ այն երաշտական, հա, կարուսների հիման վրա, մշտապես այս աշխատանքը շարունակվում է եւ տեսեք վերջերս մենք այսպես անցալտարի մենք ատ դարերվեջան համերկներից մեկում հնչեցրեցինք կարուսղաչի բիբական ասկը մեզանում գրեթե անցանոթ մի ասկ՝ վիպական, որը ժամանակին ստեղծվել է եւ բարեբախտաբար մի քանի առանձնահատկանալների հա շնորհիվ եկել հասնել մեր օրերը Լավ, դուք ունեք առաջիկայում որևէ համերգ, որի մասին կարող ենք խոսել, որովհետև հաղորդումն արդեն ավարտվում է, եթե շատ լավ, եւ ուրեմն արդիից ուզեցը ասեմ, որ մեր առաջիկա համերգը մարտի 14-ին է, եւ մենք պիտի ներկայացնենք երկոնային կոնցերտներ։ Ահա դաղարան եւ երկեհոնահարներ։ Կորետ եւ Հենդելի կոնցերտներից կանչին։ Իսկ ամսվա վերջ 29-ին ունենք հայկական ավանդական ծրագիր իդեի ըսեմ որ հայկականը այնքան մեծ է մեր մոտ որ ամեն ավանդական համերգային ծրագիրտակ առնվազն 10-15 նոր երգ եւ նվագի դուք շատ ճիշտ գովածում ձեզ եւ ընդհանրապես հանդիսատես ունեք Կայուն հանդիսատես ունենք Կայուն հանդիսատեսը զևավորում է ժամանակի ընթացքում Եթե դրան չեն խանգարում երկրում տեղ ունեցող այս կամ այն իրադարձությունները, երադա. որովհետև դա շատ ց gall-ի է, սովետների ժամանակ լսարանը մեզ ցոծցրեցինք, որովհետև ցուրտ մտ դալիները <դհետ> հանդիսատեսեր փախնում։ Հետո մեզ փորձեցինք էլի ձևավորել, բարեբախտաբար դա հաջողվում է։ Հիմա դեմոգրավում ենք այլ խնդիրների, geopolitik, հա բոլորը զբաղված են այս հերախուսային բաներով մեր <դդ> վար վերվար վերվա, դատարկությունները նայելով, բայց փորձում ենք լշարանը միշտ ապա ուվել։ Դե շատ է արհասարակ հերախոսից կտրվել եւ հնագույն երաժշտություն լսել, այնուամենայնիվ, եթե կա տաղարանը, ուրեմն պիտի փորձենք գոնե աշադրությունները նաեւ այդ ուղությամբ, չէ, այսպես։ Հա, ես գիտեք, ես խաղալիքները շատ լավ միջոց է geopolitical <դդդ> հարցեր լուծելու համար։ Երկիրը դատարկելու <դդդ> համար, երկրի մարտուն կտրելու իր ոդքի տագի ղերացուից Հակալույսն պարոն Երկանյան, ես ռադիոլուսողին հիշեցնեմ, որ զրուցակից հստաղարան համույթի ղերավեստական ղեկավար եւ դիրիժոր Սեծրակ Երկանյաններ